Եթե նոմ ազատ լուրերն է, ես Անիստեփանյանն եմ, բարև ձեզ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Հայաստանի անկախության հռչակագրի ընդունման 32-րդ տարեդարձի արդիվ։ 1991 թվականի օգոստոսի 23-ին Գերագույն խորհրդի կողմից ընդունված հռչակագիրն այն մասին է, որ Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը անկախ պետության հաստատման գործընթացի սկիզբ է դնում։ Մեկնարկած այդ գործընթացը դե յուրե ավարտվեց 1991 թվականի սեպտեմբերի 21-ի անկախության հանրաքվեով և միջազգային հանրության կողմից Հայաստանի Հանրապետության ճանաչմամբ։ Դեֆակտո այդ գործընթացը չի ավարտվել մինչև օրս, ոչ թե այն պատճառով, որ անկախություն չունենք, այլ այն պատճառով, որ անկախությունը նման է առողջության, որն ունենալով նույնիսկ այն ունենալու համար հոգ պիտի տանես ամեն օր։ Կառավարությունը ամեն օր պայքարում է Հայաստանի Հանրապետության անկախության համար, ասված է Նիկոլ Փաշինյանի ուղերձում։ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի օրվա արդիվ շնորհավորական ուղերձ է հղել նաև ԱԺՆ-ախագահ Հարեն Սիմոնյանը։ Նա նշել է, որ մեր տևական համառությամբ, չընկճվելու ժառանգությամբ և բաց ճակատ դիմակայելու ունակությամբ շարունակելու ենք պայքարել անկախությունը վտանգող տարբեր կողմերից եկող մանր ու մեծ փորձերի դեմ, և ինչպես հռչակագիրն է սահմանում, մշտարթուն զգոնությամբ, ազնվորեն և մեծ պատասխանատվությամբ պետք է նպաստենք ժողովրդավարական իրավական հասարակարգի զարգացմանը։ Ադրբեջան Նախիջևան դարանցման հետ կապված Հայաստանի տեղական և միջպետական նշանակության ճանապարհների փակում չի նախատեսվում, պարզաբանում է ազգային անվտանգության ծառայությունը։ ԱԱԾ-ից նաև հայտնում են, որ Հայաստանի կառավարության 2011 թվականի մայիսի 12-ի որոշման մեջ լրացումներ կատարելու մասին որոշման նախագծով նախատեսվում է 3 նոր անցակետերի բացում, դրանցով հնարավորություն կընձեռվի Ադրբեջանից ավտոմոբիլային տրանսպորտով տարանցիկ ուղևորվել դեպի Նախիջևան Հայաստանի ինքնավար հանրապետություն։ Ներկայում մշակման փուլում են գտնվում տարանցման հավանական ավտոմոբիլային երթուղիները և կարգը։ Օգոստոսի 31-ին Մոսկվայում հնարավոր է տեղի ունենա Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև եռակողմ հանդիպում։ Ադրբեջանական տարբեր աղբյուրների հաղորդմամբ հանդիպմանը հավանաբար քննարկվելու է Լաչինի միջանցքի և այդ հատվածում Ադրբեջանի կողմից կառուցված նոր երթուղու վերաբերյալ հարցեր։ Մինչդեռ ոչ հայկական, ոչ էլ ռուսական կողմը ակնկալվող այս հանդիպման և դրա օրակարգի վերաբերյալ պաշտոնական տեղեկություններ դեռևս չեն հայտնել։ Ինչ ակնկալիքներ կարելի է ունենալ Փաշինյան, Պուտին, Ալիև հնարավոր այս հանդիպումից և ինչպիսին պետք է լինի հայկական կողմի դիրքորոշումը։ Թեմայի վերաբերյալ Free News-ը զրուցել է Հայաստանի և Արցախի ազգային ժողովների նախկին պատգամավոր Արցախի հրապարակախոս Վահրամ Աթանեսյանի հետ։ Մանրամասները դիտեք իմ գործընկեր Դիանա Դավթյանի ռեպորտաժում։ Նիկոլ Փաշինյան, Վլադիմիր Պուտին, Իլհամ Ալիև առաջիկայում հնարավոր եռակողմ հանդիպումից Հայաստանի և Արցախի ազգային ժողովների նախկին պատգամավոր Արցախցի հրապարակախոս Վահրամ Աթանեսյանը դրական սպասելիքներ առանձնապես չունի, ասում է. Եթե մի հանդիպում անոնցվում է ադրբեջանական տարբեր աղբյուրներով, ապա դրա օրակարգը ի նպաստ Հայաստանի Հանրապետության չի լինելու։ Դատելով ադրբեջանական Telegram ալիքների վերառումներից, ադրբեջանական մամուլի որոշ հրապարակումներից, իրենց համար առաջնայինը Նախիջևանի հետ հաղորդակցության հարցն է։ Բնականաբար հայկական կողմը պետք է առաջնորդվի այն սկզբունքով, որ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ Զանգեզուրի միջանցք ձևակերպում չկա։ Ադրբեջանի արևմտյան շրջաններ և Նախիջևանի կապ ապահովող միջանցք հասկացություն չկա։ Խոսքը գնում է ճանապարհի տրամադրման մասին, բնականաբար այդ ճանապարհը պետք է գտնվի Հայաստանի Հանրապետության երևազորության ներքո, այդը պետք է գործի սահմանային մաքսային ռեժիմ, ինչը նախատեսված է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ և ինչը միջազգային պրակտիկայում ընդունված է։ Թե պաշտոնական Երևանը և թե պաշտոնական Ստեփանակերտը պետք է օգտագործեն բոլոր հնարավորությունները։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունից Հայաստանի և Արցախի համար առավելագույն օգուտներ քամելու համար, շարունակելով խոսքը, ընդգծեց Աթանեսյանն ու հավելեց. Մենք պետք է
Ձգտեն Ադրբեջանի հետ հաստատ խաղաղության պայմանագրի, Հայաստանի ապաշրջափակման, Հայաստանի եւ Ադրբեջանի միջպետական սահմանի հստակեցման եւ իհարկե Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության անվտանգության եւ իրավունքների հստակ միջազգային համարադրված երաշխիքների, ինչը հետագայում ցույց կտա նաեւ քննարկել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարց։ Օրերս Ադրբեջանը հաղորդել էր Լաչինը շրջանցող ավտոճանապարհի իր հատվածի կառուցումը ավարտելու մասին, միաժամանակ նշելով, թե սա բխում է Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև ստորագրված եռակողմ հայտարարությունից։ Մինչդեռ նկատենք, պաշտոնական Երևանն էլ իր հերթին հայտարարել էր այս նոր երթուղու կառուցումը հայկական կողմի հետ համաձայնեցված չէ։ Երկրորդ հայտարարության մեջ գրված է, որ 3 տարվա ընթացքում պետք է մշակվի Լաչինի միջանցքով նոր երթուղու նախագիծ կողմերի համաձայնությամբ։ Հայաստան պաշտոնապես հայտարարել է, որ երթուղին փոխելու Ադրբեջանի պահանջը լեգիտիմ չէ, չի բխում նոյեմբերի 9-ի հայտարարությունից։ Օգոստոսի 31-ին, եթե անոնսավորվում է երկրորդ հանդիպում Մոսկվայում, բնականաբար այդ հարցը քննարկվելու է այդ հանդիպումը։ Ես չեմ կարծում, թե մինչև Պուտին, Փաշինյան, Ալիև հանդիպումը չկայանա, Լաչինի միջանցքում ինչ-որ երթուղու փոփոխություն հնարավոր է որտեղի ունենա։ Արցախի այդ հատվածը Ադրբեջանի սուվերեն տարածքը չէ։ Այնտեղ վերահսկողություն իրականացվում է ռուս խաղաղապահների կողմից, ինչը ամրագրված է նաև նոյեմբերի 9-ի հայտարարությամբ։ Հետևաբար, ըստ Վահրամ Աթանեսյանի, այս հարցում Բաքուն չի կարող ապավինել Մոսկվայի աջակցությանը։ Հիմա Ադրբեջանը Ռուսաստանին պարտադրելու է, որ Ռուսաստանը իր խաղաղապահ զորախումբը դուրս բերի այնտեղ։ Մոսկվան եւ Բաքուն պայմանավորվելու են, որ դուրս են բերում եւ ասենք արդեն երթևեկությունը կազմակերպում է նոր ճանապարհով։ Ես չեմ կարծում, թե իրավիճակը այնպիսին է, որ Մոսկվան կարող է այդ սկզբունքային հարցում Ադրբեջանի նման զիջման գնալ։ Եթե խոսքը վերաբերում է միջանցքի 5 կիլոմետրը Լաչին բնակավայրից տեղափոխել նոր երթուղու լայնքով, սա այլ խնդիր է։ Լաչինի դեպքում փարուխ, խծաբերդ, հին թաղեր և քարագլուխ համայնքների ճակատագրի կրկնությունը բացառելու համար Աթանեսյանի համոզմամբ 3 երկրների ղեկավարների միջև բանակցությունների ժամանակ պետք է մանրամասն հստակեցվի և գրավոր տեսքով արձանագրվի Լաչինի միջանցքի աշխարհագրական տարածքն ու այսուհետև Արցախա-ադրբեջանական շփման գծի երկարությունն ու լայնությունը, նաև այդ հատվածներում ռուս խաղաղապահների տեղակայման վայրերը։ Իսկ այդ զորախմբի ներկայությունն էլ իր հերթին պետք է բացառի հակամարտող կողմերի միջև ռազմական բախումները։ Ձյանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։ Սուրմալու առևտրի կենտրոնում արդեն 10-րդ օրն է չեն դադարում որոնողական աշխատանքները։ Առավոտյան դրանք վերսկսվել են, մութն ընկնելուն պես աշխատանքները դադարեցվում են, քանի որ կա շենքի փլուզման մեծ վտանգ և փրկարարների համար բարդ է մութ պայմաններում աշխատելը։ Տեղում աշխատում են փրկարարական և կինոլոգիական ծառայությունների աշխատակիցները։ Անհետ կորած համարվող քաղաքացիներից մեկը նույնականացվել է։ Մահացած քաղաքացին Գագիկ Կարլենի Կարապետյանն է։ Պայթյունից հետո որոնվող քաղաքացիներից մեկի դին դեռ չի հաջողվել գտնել, չի բացառվում, որ այն մոխրացած լինի։ Դեպքի վայրում լրագրողների հետ զրույցում այս մասին ասել է այն փրկարար ծառայության տնօրենի տեղակալ Հովհաննես Եմիշյանը։ Փնտրվող վերջին քաղաքացին 1967 թվականին ծնված Վանիկ Խաչիկի Ամիրխանյանն է։ Մենք տեղեկատվություն ենք եւ իր հետ աշխատող մարդկանցից եւ ունենք որոշակի կադրեր, որոնք նկարահանել են, այսինքն այդ ամբողջ տեղեկատվության հիման վրա մենք գիտենք մոտավորապես որտեղ էր ինքը գտնվել։ Եւ այդ գտնվելու վայրի շրջակայքում է հիմնական որոնողական աշխատանքները իրականացվել։ Բայց միջև այդ վայրը հասնելը մենք 2 օր աշխատել ենք, որ հասնենք հենց այդ վայրին, որ կարողանանք աշխատենք եւ ներսից եւ դրսից։ 3 ճիշտ ասած մեզ թվում էր, որ արդեն լրիվ որոշված այն տեղումա, որտեղ որ մեր կանխատեսումով այդ ստացած տեղեկացում դիլներ դապտիլներ նկուղում։
եւ նկողում իրականացված աշխատանք ցավոք սրտի չկարողացան գտնել։ Մեր մոտեցումը ինչ է, որ որտեղի վրա ինֆորմացիա ենք տեղեկատվություն ենք ունենում, ուսումնասիրություն ենք անում, որոնողական աշխատանքներ բացառելով առաջ են գնում։ Բայց նաեւ մի ուրիշ հանգամանք էլ կա, որը որ դուք եթե առաջորդվանից նկարահանումներ արել եք, դուք հիշում եք, որ երկրորդ հատված ամբողջությամբ վառում էր, մոտ 24-25 ժամ վառում էր այս հատվածը։ Մեր այս ավտոսանդուղքով հենց այս հատվածում իրականացնում էին հենց հրդեհաշիջման աշխատանքներին իրականացնում, եւ քանի որ տարբեր նաեւ թույնավոր նյութեր կային, այսինքն այդ արտանետված գազերը կային տարբեր նյութերի, գիտեք որ պահեստներում տարբեր տեսակի նյութեր են եղել, եւ աշխատում են մեկուսացնող հակագազով, այսինքն այդ տարածքում են 20 ժամից ավել մենակ հրդեհաշիջում ենք իրականացրել։ Մոխրի տեի բարձությունը, որ նայում ենք, մոտավորապես մետր, մետր ու կես մոխիր է եղել։ Այսինքն ուղղակի մարմինը մոխրացած լինի, գուցե անհրաժեշտ է մոխրից ինչ որ անալիզներ վերցնել։ Ամբողջ տարածքում այնքան շատ է եղել մոխիրը, որ չեն կարա, եթե կոնկրետ տեղ ասենք, որ հենց այսինչ կոորդինատներում կոնկրետ այդ մարդը եղել է մոխիրը, դա բնական է, այդ մոխիրը այդ հատվածի ուրիշ ձև բան կարը, բայց ամբողջ տարածքում այնքան շատ է եղել մոխիրը, որ տեղերում այդ հարկերում մետր, մետր ու կես մոխիր է եղել։ Այդ մոխիրի մեջ դե իրականացնում ենք հիմա, որ եթե մտածենք, որ վերջնական չեն կարողանում գտնել, դա աշխատանքները կդադարեցնենք, բայց բոլոր այն հատվածները, որը որ նայում ենք, պաստորեն բացառելով գնում ենք, բայց շատ բարձր ջերմաստիճան է եղել, ամեն ինչ հնարավոր է։ Փորձագետները ասում են 500-ից մինչև 1000 աստիճան եղել այդ պայթունը ու դրանից հետո։ Այսինքն կարող ենք ենթադրել, որ բոլոր հավանական տեղերը արդեն ստուգել են։ Հիմա աշխատում ենք, այնպես չի, որ ասում ենք բոլոր տեղերը, հիմա մի որ նայեք մեր փրկարարները հիմա աշխատում են եւ երկրորդ հարկում եւ առաջի հարկում են աշխատում, այսինքն նկուղը նայել ենք, առաջի երկրորդ հարկն ենք դեռի արդեն նայում բացառում, նաեւ ծանր տեխնիկան աշխատում այն հատվածում, որը որ մուտք են կապում այս միս կոմին նկուղը, չնայած ինքը շատ քիչ հավանական է, որ այդ հատվածում կլինի, բայց եթե 1%-2% հավանականություններ կա, որ կարող են դնել, մենք այդ հատվածները նայում ենք։ Ինքը մեզ ընկելու եք աշխատել, մինչև կգտնեք շարնակել, ինչ որ սահման էլի ունի շարնակելու, այսինքն մենք բոլոր տեղերը բացառելու ենք եւ մենք դիխնդրենք, որ արդեն փորձագետները բարձր ջերմաստիճանի դեպքում իրանց գտնվելու վայրը գիտենք մենք որտեղ գտնվել, այդ ջերմաստիճանի դեպքում ինչ կարելի լինեն մի հատ էտել, որովհետեւ մենք ավելի շատ այդ մոխրի մեջ մենք մանային գալիս մասունքներ, ոչ թե ինչ որ ամբողջական մարմին էլի, եւ դա էլ չենք կարողացել գտնենք այն հատվածում, որտեղ որ դիլիներ։ Ինչքան տարածք է մնացել բացառելու, արդեն շարունակությունը աշխատանք։ Տարածքը ճիշտ ասած մնացել, հիմա այն տարածքը, որ աշխատում են, մոտավորապես մի, եթե մակերեսով նայենք, ինքը մի 40 մետր քառակուսի է մնացել, որ դինայենք մակերեսով, բայց ինքը խորությամբ իշում է մինչև 3 մետր, էլի։ Այսինքն եւս 1 օր ամենաշատը կաշխատեք ու եզրակացություն կլինի, գտնվեց քաղաքացին թե չգտնվեց։ Հավանական այդպես կլինի, որտեղ մենք տարածքը ևս որոնման չունենք։ Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունից հետո փակված Քրիստափորի փողոցի մի հատվածը միակողմանի կբացվի, պահպանելով անվտանգության կանոնները։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է այն մամուլի քարտուղար Հայկ Կոստանյանը, հիշեցնելով, որ 3 փետակ առևտրի կենտրոնի տնտեսվարողները պահանջում էին հստակ օր ասել, թե երբ կարող են վերադառնալ աշխատանքի։ Նա տեղեկացրել է, որ 3 ոստիկանության, քննչական կոմիտեի եւ այն պաշտոնյաները քննարկում են ունեցել տնտեսվարողների բարձրացրած հարցերի շուրջ, որից հետո նման որոշում է կայացվել։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին, կհանդիպենք։